Ես ճանապարհը տանում ա դեպի ու Զուգահեռ, ես Բերդի ճանապարհին, Զուգահեռ ճանապարհն ա, տանում ա ոնց որ գյուղամեջ եմ անում, տես գյուղի մեջ տեղ ա գալի միջև էլի տրաս։ Հա, 266 անի։ Էս ավարտված ա արդեն։ Ամբողջը ավարտված է գումարի մեջ ավարտված։ Օգտագործում են մարտի գրեալես ճանապարհը։ Որտեւ ինքը սենց ավելի նպատակահարմար գյուղացիների համար, քան այն ճանապարհը, էլի։ Այս հատվածի գյուղի մասը ավելի մեծ է, բանարչապը։ Հա, գյուղը երկու ճյուղանի։ Հա, հիշում եմ, այն ժամանակ քարոշ ճանապարհ են, հավերժ, չսպասարկվող հին ճանապարհ։ 100 տնտեսություն էլ ստեղ։ Ինչքան? Սպասարկ 2 կիլոմետր։ 100 տնտեսություն։ 100 տնտեսություն։ Հա, բայց այն մյուս հատվածներից էլ կարան գան ստեղ դնան, էլի։ Այն գյուղամեջ ցա ծառվում մտնում։ Այն որ մի քիչ հրաապարակի դրոց։ Հացի քուրը որ կա, այն տանը։ Դպրոց։ Մենք մի հատ էլ սուվենց հարգոլի կարել ենք նախանցած տարի, նրա կրճում այս։ Շատ լավ։ Այս ճամփեն գյուղի համար կարևոր բան ա փոխել։ Կարո՞ղ վարչապետ, այս ճամփեն հիմնականում գյուղի պապենական ճանապարհն ա, եւ ասենք այն մյուս դերտանոց ճանապարհը, ոչ դեռնա թափուլակուչուի։ Եվ տարանա ճանապարհը, եթե հիմնականում դերտանոց ճանապարհը հատված վրա 2 կամ 3 օր վերանորոգման աշխատանք ա կատարվում։ Նույնիսկ Բերտանոց ճանապարհած տրանսպորտային ուղին է ճանապարհը։ Շատ կարևոր։ Ես հիշում եմ, այն ժամանակ էս էր, չէ՞, հիմնական ճանապարհը 40 տարի, ուղիղ 40 տարի չի ասֆալտապատվել, 82-ից ավելի։ Հիմա քանի կիլոմետր է, հա՞։ 2 կիլոմետր 60 մետր։ Այսինքն գողացեք ռեալ օկտագոն։ Այո, այո, այո։ Գումարով ամենամեծ սուվենց։ Ամենամեծ սուվենցն ծրագիրն է։ Իջևանի ամենամեծ սուվենց։ Շատ լավ։ Բարո մաշ։ Շնորհակալ։ Գնա։ Հաջորդ։